Այդ Արտուրիկը պտի իմ ձեռը ընկներ, որ ես դրա կաշին քերթեի, խելոք սուսուպուս վալոդատես էլ թռելա դեմքին։ Վայ, ջանա, մտնելուց առաջ դուրը թակում են, ազիս, շատ էլ, որ քո 30 տարվա կնիկն եմ, դա կուլտուրա է, ազիս, մտնելուց առաջ թակում են դուրը։ Արա, Վալոդ, գոնե մի երկու ապել դու հասցրել ես դրան, թե պատիվս գետնով ես տվել, արա, պապայի գերեզման էդ կապտա կանաչավուն դեմքով երևացիր ինձ մոտ, մի երկու չապալախ էլ ես եմ հասցնելու քեզ։ Այդում հետ էր խոսում, որ հրասկի չնայեցիր էլ։ Քնում ես։ Չէ, չեմ քնում, պատրաստվում եմ քնեմ։ Դե բարի գիշեր։ Դու ինչ էլ այսօր բաբիի ներկայությամբ անընդհատ Վիտուսից, Տանոից ու այն ֆրիկից խոսում, հա՞, թե չէր հասկանում, որ դա Միշի սրտովը չէր։ Ֆիլիպին միանալ չի լինում, քրոջն էլ բան չեմ ասի, նամակներ ուղարկողը կամ երկարածամիկնա, կամ էլ քույրը, երկու դեպքում էլ նրանք իմ դեմ ոչ մի ապացույց չունեն, դրա համար ես լուր կմնամ ու կսպասեմ հաջորդ նամակին, գուցե դրանից հասկանամ ինչ են ուզում։ Այդղա, չես տեսնում, որ քո հետ եմ խոսում, որ թե պատերի։ Ինչ հարցի, ինչ ես ուզում։ Քանի կար սարիկների տանուն ընդհանրապես չէր ուզում լսեիր, այսօր համա ամբողջ օրը իրանցից էիր խոսում։ Ե աղջիկը զանգել է։ Ե ես չեմ խոսում, ինքը ինչը հարցնում, ինչի՞ պիտի զանգել երեխեն։ Եթե չի զանգել, ուրեմն չգիտի, ուրեմն դեռ չեն հասցրել։ Այդղա ինչ ա եղել, ինչի՞ պիտի երեխեն զանգել։ Դե եթե զանգեր, ուրեմն Բալայանները արդեն հասցրած կլինեին, որ ես իրանց արգելել եմ գալ մեր տուն ու երեխուն մոտենալ, աղջիկն էլ պիտի զանգեր ու մուննատ գար, բայց քանի որ չի զանգել, ուրեմն տեղյակ չի, Բալայանները իր համար ավելի քաղցր են, քան թե մենք, չէ։ Արի, արի պարկի քնենք, արի ցավոտ, արի։ Ինչու ժամը քանիսն է, որ պարկեմ, աղջի, չեմ հասկանում, դու որ պարկել ես, ուրեմն սաղտանով տեղով պիտի պարկենք քնենք, այ քեզ բան արա, ոչ դարդ ունես, ոչ ցավ։ Տնաշեն, ես 100 տարի էլ քո հետ ապրեմ, մեկա քեզ չեմ ճանաչի։ Ահ